տարիների ընթացքի հետ մարդը շատ է փոխվում։ Իմաստություն ասելը դժվար է, բայց ուցեև իմաստանանում է։ Ինչու է դժվար, որովհետև իմաստանալ թերևս մի կյանքի ընթացքում չես հասցնում, բայց գոնե ձգտում ես։ Ահա այսպես եմ դասյալագվել, մեր տանը այսպես ուղորտեցին, այսպես կնքեցին այն ճանապարհը, որ ես հետո պիտի անցնեի։ Իսկ այդ ճանապարհը սկսվեց Լեննագանում, որտեղ ես ծնվել եմ, և շարունակվեց ու շարունակվում է մինչ օրս։ Բարև ձեզ, հարգելի հեռուստադիտողներ, եթերում է Արեսներ և Մասնագիտություններ հաղորդաշարը, և այսօրվա մեր հաղորդման հյուրը կլինի գեղանկարիչ, գրող և հոգեբան Գագիկ Մելքոնյանը։ Ծնվել է 1960 թվականին Լենինական քաղաքում, Տոհմի Գարսեցու ընտանիքում։ Հայրը Մելիքսեթ Գևորգի Մելքոնյանը բանասիրության դոկտոր է, մայրը Ռայա Եսայու Գալստյանը պատմության և մայրենի երկարամյա ուսուցչուհի։ Գեղանկարչական կրթության հիմքը եղել է Լենինականի Սերգեյ Մերկուրովի անվան նկարչական դպրոցը։ Ստացել է նաև 7-ամյա երաժշտական կրթություն Լենինականի համար առաջին երաժշտական դպրոցում Դաշնամուրի դասարանում։ Ավարտել է Խաչատուր Աբովյանի անվան մանկավարժական ինստիտուտի գեղագիտության ֆակուլտետի նկարչական բաժինը։ Սովորել և ավարտել է Հայաստանի Հանրապետության ազգային ակադեմիայի փիլիսոփայության և իրավունքի ինստիտուտի հոգեբանության բաժնի ասպիրանտուրան։ 1980 թվականից ի վեր մասնակցել է բազմաթիվ գեղանկարչական ցուցահանդեսների, եղել է Լաս Վեգասի Art Expo-ի և Ֆլորենցիայի Biennale-ների ընտրված մասնակից։ 1988 թվականին Երևանում տպագրվել է նրա առաջին պատմվածքը՝ «Գարուն գրական գեղարվեստական ամսագրում»։ Այնուհետև տպագրվել են նրա բանաստեղծություններն ու պատմվածքները Հայաստանի, Բուլղարիայի, Գերմանիայի, ԱՄՆ-ի հանդեսներում։ Առանձին գրքեր հրատարակվել են նաև թարգմանաբար անգլերեն, բուլղարերեն, ֆրանսերեն լեզուներով։ Տպագրվել է գրական ալմանախներում։ Հոգեբանության ոլորտում հետազոտությունների ուղղվածությունը մարդկային փոխհարաբերություններն են, ինչպես նաև ստեղծագործության, հոգեբանությունն ու անձի ձևավորման և զարգացման հարցերը։ Մասնակցել է բազմաթիվ միջազգային գիտաժողովների, դասավանդել է Հայաստանի Հանրապետության, Բուլղարիայի, Չեխիայի և ԱՄՆ-ի համալսարաններում ու քոլեջներում։ Նրա գեղանկարչական արվեստին են անդրադարձել միջազգային հեղինակավոր արվեստաբանական հանդեսներ ԱՄՆ-ում, Իտալիայում, Բուլղարիայում, Չեխիայում։ Երկար տարիներ ապրել և ստեղծագործել է և դասավանդել է ԱՄՆ-ում։ Ծնվել եմ Լեննագանում, Տոհմիկ Ղարսեցու, հին գյումրեցու, թոռեմ, և փառահեղ ծնողների զավակ։ Թերևս յուրաքանչյուր ոգիս ծնողներին փառահեղ կկոչի և ճիշտ կանի, բայց իմ պարագայում որքան տարիներն անցան, որքան փորձեցի ձևավորվել, կազմավորվել որպես մարդ, որպես անհատականություն, որպես արարած, այնքան հասկացա այն վիթխարի դերն ու նշանակությունը, որ ոչ միայն դաստիարակության ընտանեկան մթնոլորտի, այլ նաև գենետիկայիս մեջ եմ կրում։ Իզուր չասեցի, Տոհմիկ Ղարսեցի ենք ու հին խասկյումրեցի։ Քաղաքը 1924 թվականից կոչվում է Լենինական,
բայց բարբարային արտասանությամբ բոլորն անվանում էին Լեննական, շեշտադրելով լենությունը, միգուցե նկատի ունենալով հյուրասեր գյումրեցիների լայն սիրտը։ Ցանկացած օտարական, ով բացում է գյումրեցու տան դուրը, առանց սեղան նստելու չի կարող այնտեղից դուրս գալ, հեշտ չի պրծնել էլի, դե ծանոթների, հարազատների ու բարեկամների մասին խոսելն անգամ ավելորդ է։ Ես չգիտեմ, գեղանկարիչ դարձա չդարձա, ես չգիտեմ, երաժիշտ դարձա չդարձա, հետո նույնիսկ այնքան ռիսկս հերիքեց, որ հոգեբանական կրթություն ստացա, գիտական աստիճան եւ այլն։ Ես չգիտեմ, այդ ամեն ինչը չգիտեմ։ Եվ չգիտեմ ոչ այն պատճառով, որ կասկածներ ունեմ իմ ձեռքբերումների եւ իմ կշտական մագաշտակի ու հունարիս վրա, շնորհքիս վրա։ Ոչ։ Այլ այն պատճառով, որ հոգու շարժը, հոգու ձևավորումը, մաշտու կյանքում ճանապարհ անցնելու ընթացքում և մասնագիտություն և կայանալ, հաստատվել ինքդ քո մեջ, տափիների մասին չեմ խոսում, հայտնի չէ ինչպես է որոշվում, մի խոսքով ամեն բացվող օրվատ Աստծո պարգևասա, հրաշալի մի բանաստեղծի, հայ բանաստեղծի տող է։ Այդպես ասելով ապրեցի, ստացա գեղանկարչական լուրջ կրթություն և զարմանալիորեն նորից, այս անգամ ոչ թե Պոլոս Մուգուչ, այլ Պոլոս Աշոտ, երկուսի ազգանունը Մելքոնյան է, իմն էլ է Մելքոնյան, պաստորեն Մելքոնյանն ու Պոլոսը կյանքումս անընդհատ ինձ հետ էին, Փառաեղ Մաեստրո Աշոտ Մելքոնյան, իր արվեստանոցում գեղանկարչական մանկավարժական կրթություն ստացա։ Ինչպես և արվեստի մյուս տեսակները, գեղանկարչությունը ճանաչողական և գաղափարական խնդիրներ է իրագործում, ստեղծում մարդու, բնության, առարկաների, պատմական և հասարակական երևույթների գեղարվեստական պատկերներ։ Գեղանկարչությունը ձևավորում է մարդու գեղագիտական ճաշակը, ունի ճանաչողական նշանակություն, ստեղծում է մարդու, բնության, առարկաների, պատմական և այլ երևույթների գեղարվեստական պատկերներ, օգտագործելով գույնի, գծանկարի, կոմպոզիցիայի, լույսի և ստվերի ընձեռած հնարավորությունները։ Գեղանկարչությունը ողջ կյանքում ինձ համար եղել է, ես նկարներով փող աշխատել եմ, վերջապես 3-4 մեծ բիենալեների եմ մասնակցել, արտ-էքսպոների, Նյու Յորք, վերջինը Ֆլորենցիա, այդ արանքում մեկ անգամ էլ Գերմանիայում էր, շատ վաղուց էր, քաղաքի անունը չեմ հիշում, մի քանի աջուրտներում վաճառվել են գեղանկարչական աշխատանքներս, այսօր էլ են ցուցադրվում որոշ պատկերասրահներում, վաճառվում են դրսում, չէ Հայաստանում, չէ, չի ստացվում Հայաստանում, բայց գեղանկարչությունը, արվեստն ու գրականությունը, միջալոց գրականությունն էլ ուղեկցեց ինձ, և որպես ասպարեզ ու ոլորդ, բանաստեղություններ էի կրում շատ վաղուց, 15-16 տարեկանից, երևի բոլորն են կրում, բայց խոհափիլիսոփայական էին, զարմանալիորեն այդ աղջկական նվիրվածությունների կամ ծախորտությունների հետ քիչ կապ ունեին, այ հետո ունեցան, բայց այդ ժամանակ չէ։ Մի խոսքով, արվեստ գրականություն ու թաթախվեցի ու մնացի, պես Լեննականյան գեղանկարչական և երաժշտական կրթությունները ուղեկցեցին ինձ ամբողջ կյանքում։
Գյումրին ունի հզոր մշակութային կոլորիտ։ Հնուցի վեր Գյումրին եղել է արվեստների եւ արհեստների քաղաք։ Քաղաքի վարպետները բազմաթիվ շենքեր ու եկեղեցիներ են հրաշակերտել, որոնցից շատերը պահպանվել ու հասել են մեզ։ Քաղաքը լի է արձաններով ու հուշարձաններով, գեղեցիկ այգիներով ու պուրակներով։ Գյումրին այն եզակի քաղաքներից է, որտեղ ճարտարապետները աշխատել են պահել ու պահպանել Գյումրվա ուրույն ճարտարապետությունը, որի հիմքում ընկած են Անիի եւ Կարսի ճարտարապետական ոճերը։ Ես գենետիկայի մասին ու ընտանիքի ու մոնցենեղնելու մասին երբ որ խոսում եմ կամ փորձում եմ մտկել արդայդը, միայն ու միայն են պատճառով, որ անհնար է առանց արյանդ հետ ներքին շփման լսելու արյանդ Արյան կանչի մասին չեմ խոսում, արյան ձայնի մասին եմ խոսում։ Արյան կանչը հայրենաբանությունն է կամ այլ բաներ են։ Լսես պիտի թե դու ով ես։ Փորձել եմ։ 23 տարի շուրջ ապրեցի Հայաստանից դուրս։ Դասավանդում էի, աշխատում էի, նկարվում էի, ցուցադրվում էի, գրքերս թարգմանվեցին, տպվեցին։ Բայց անընդհատ գիտակցաբար կամ անգիտակցաբար, ենթագիտակցաբար կամ մեխանիկորեն մեջս տրոփում էր ու այդ տրոփյունի ձայնը ճշտում ես ինձի մեջ։ Եվ դա արվում ես մանկության ստացածով։ Մերկուրովի անվան նկարչական դպրոց, երազողների համալսարան, 10 ընկերներ։ Օրինակ, մանկապարտեզում մի աղջիկ կար, ես գիտեի թե կամ գուցեև սիրում էի, մերոնց ստիպում էի թե գնանք պահպանագրենք իրար հետ, եթե չեմ սխալում մի անգամ էլ այդ արվեց։ Տեսեք, սեր, աղջիկ, մանկություն, գենետիկա, արյանդ ձայնը։ Ես 20 տարուս ամաններում ապրել եմ Միացյալ Նահանգներում, 3-4 տարի ապրել եմ երկու եվրոպական երկրներում։ Ոչինչ ինձ չի զարմացրել, կյանքի բարեկեցությունը տնում եմ մի կողմ պետությունների, երկրների, հասարակությունների։ Ես խոսում եմ կյանքի փիլիսոփայություն, ղայդա, արժեք, չապանիշ, այս շատ կարևոր բառ է, չապանիշ։ Չի զարմացրել, ոչ թե չի զարմացրել այն պատճառով, որ ես արդեն բոլոր հանրագիտարաններն ու գրքերը կարդացել եմ եւ դարձել եմ ձևավորված փիլիսոփա, բացարձակապես, այլ որովհետեւ այդ ամեն ինչը լեննականում կար։ Օրինակ, հորս հորակույրը հարևաններից մեկի մասին ասում էր՝ դի լավ մարդ չէ։ Հիմա տեսեք, հետո գալիս ես հոգեբանություն, գալիս ես տարբեր ազգեր, ժողովուրդներ, չապանիշներ, այդ լավ մարդ չլինելը դեմքին նայեց, ո՞նց հասկացավ, ո՞նց կողմնորոշվեց, կամ ասենք, մերոնք հորս տադը, հորս հորկուրները, տադըս, պես կանանցով գնում էին բաղնիկ։ Հետո այդ դրսերում խոսում են մասին, որ մարմինը պիտի հանգստանա նաև ջրով ու երկար փիլիսոփայական բան։ Գիտեք, ես տարական օրինակներ եմ բերում, բայց արյան ձայնը, իհարկե բաղնիկի հետ կապ չունի, բայց չապանիշների որոշակի համակարգը, որ դու տանը տեսնում ես ու ձևավորվում է, կարևոր չէ ֆիզիկոս ես, ատաղծագործ ես, գեղանկարիչ ես կամ տիեզերագնաց ես,
որտեղից ես գալիս, այդ հետո իմացանք, որ մարդը ամբողջ կյանքում իր մանկության մեջ է ապրում, չնայած Էքզյուպերին ասում է գալիս է, բայց թույլ տվեք, ես կարծում եմ, որ մանկության մեջ ենք ապրում։ Արեստին, մեծն ու պզդիկը չկա։ Ամեն արեստ իր արժեքն ունի, ինչու։ Չէ, դու մի սեր ինչու, ես իմը կսեմ ինչու, ինչու։ Արեստը մարդուն ակադութենը կհանե, ուրիշի կարոտ չներ։ Հետո սա բերում ես արվեստ, բերում ես գրականություն, բերում ես քո կյանք, ապրում ես դրանով։ Առաջ ընկնեմ, բանը հասնում է այնտեղ, որ վեր ես կենում, թողնում ես բարեկեցիկ պայմաններդ և բարեկեցիկ երկիրը ու վերադառնում ես Հայաստան, քո տուն, հորը տուն, հերանցդ, ի շրջանս յուր։ Մեկ ուրիշ դրվակ, պապս, ընկերների հետ նախապատրաստում էին ընդեղ պղնձի ծամաններով ինչ-որ, հատուկ ինքն էր պատրաստում, ֆայտոններով դերստան Արփաչայի քյանարը։ Սա ես ներծծում, պատկերներիդ մեջ, գլխիդ, հիշողություններիդ մեջ, այ որ ասում եմ մանկության մեջ ենք ապրում, ձևավորվում ես, չապանիշ է ձևավորում փաստը, պապդ լուր նստած պատշկամբում ծխում էր, բաց պատշկամբում, հայրս հասցնում էր, հայրիկ, սիգարետը լավ չէ, ինչի ես ծխում, շուր էր գալիս, փոքր երեխա էի, բայց հիշում եմ, հորս, այսինքն իր որդուն, Ձակ ջան, դարդ ունի, այդ դարդը որն էր, Ղարսը, ազգի ճակատագիրը, Ղարսը միջնադարյան Հայաստանի մինչ օրս պահպանված քաղաքներից է, այն գտնվում է համանուն Ղարս գետի ափին, շրջապատված է բլրապատ բարեբեր դաշտերով, ծովի մակերևույթից 1850 մետր բարձրության վրա։ Ղարսն իբրև բերդ կամ սովորական բնակավայր գոյություն ուներ հնագույն ժամանակներից, թեպետ որպես բերդաքաղաք մեր մատենագրության մեջ հիշատակվում է համեմատաբար ուշ։ Հորս տերն ու ազդեցությունը շատ մեծ եղավ, շատ մեծ եղավ, հատկապես այն հանգամանքով, այն առումով, որ ինքը իր ժամանակից շատ առաջ ընկած մտավորական էր, հայրս գրականագետ, գրաքննադատ էր, բանասիրական գիտությունների դոկտոր, պրոֆեսոր, շատ լուրջ տեղակադարություն ունեցած 70-ական թվականների հայ քաղաքականության գրաքննադատության մեջ, շատ լուրջ տեղ ու նշանակություն, բազմաթիվ միությունների անդամ, գրողներ, ժորնալիստներ եւ այլն, եւ սիրված ընկերեր իր ընկերների կողմից, մի խոսքով ինքը իր ժամանակից առաջ ընկած լինելով ինձ փորձում էր նույնպես չթողնել ճահճացած, կարձրացած, գազոնային ընկալումների մեջ և հոգևոր ու բարոյական ուղղվածություն էր ամրացնում իմ մեջ, ինչպես եթե այդ տարիներին ոմանք գնում էին կամ քչերը գնում էին դեպի արվեստ գրականություն, հայրս քաջալերում էր, որ ես սրդիս կանչով, երբ որ 10-րդ դասարան ավարտելու էի միջնակարգ դպրոցը եւ պիտի ընտրություն կատարեի, թե ուր գնամ սովորելու, մի հարց տվեց ինձ եւ դա որոշեց ամբողջ ճակատագիրս, ասաց Ձակ ջան, պատկերացրու, երկրագնդի բոլոր համալսարանների դռները բաց են,
Քննություններ չկան։ Ընդրությունը ազատ է։ Ուր կգնայիր։ Ասի նկարչություն։ Սպրձավ, հարցը լուծվեց։ Ուրեմն դիմում ես։ Գեղանկարչությունը ընդրելուց հետո և սովորելուց, ձևավորվելուց հետո մեկ ուրիշ խորհուրդ տվեց հայրս։ Ասում է նկարիչները մարդ են նկարում, բնություն են նկարում, հույզեր են նկարում, բայց տղա ջան, ես քեզ խորհուրդ կտամ մարդուն լավ ճանաչելու համար հոգեբանություն ուսումնասիրես։ Գնացի ասպիրանտուրա, ընդունվեցի և սկսեցի ուսումնասիրել հոգեբանություն։ Հետո կյանքիս մեջ եղավ մի շրջան, որ հոգեբանությունը գլուխ վերցրեց, այսինքն այնքան խորացա, ոչ թե գեղանկարչությունը հետ գնաց, միշտ եղել է գեղանկարչությունը, քրականությունը, բայց այնքան խորացա, այնքան կլանվեցի, խորասուզվեցի, որ փառք Աստծո, ավելի լավ ճանաչեցի մարդուն։ Այն ժամանակ Մերկուրովի անվան նկարչական դպրոցը մանկավարժական ինստիտուտի տակն էր, այս կողքը, Արմեն Տիգրանյանի տան դեմի մայթին։ Եվ ամեն անգամ, երբ որ դուրս էինք գալիս, մերոնք բացադրում էին, թե ով է Արմեն Տիգրանյանը և այստեղ է ապրել։ Արմեն Տիգրանյանի տան հետևն էր Պիոներ պալատն էր, որտեղ ես 3-4 դասարանից սկսեցի հաճախել անգլերենի պարապմունքների և ի զարմանս ինձ, մեզ անգլերեն էր սովորեցնում մի մարդ, որը անգլերեն դասակրքի համահեղինակ էր, որ այդ ժամանակ Հայաստանյան դպրոցներում անցնում էին, Արամայիս Քոչարյան, այս է հեղինակը։ Գյումրին տաղանդավոր մարդկանց քաղաք է, այն արվեստագետների, երաժիշների ու գրողների ոգեշնչության օրրանն է։ Հայտնի դերասան Մհեր Մկրտչյանը մի անգամ ասել է. Լենինականն ինձ համար քավարան է, ես գնում եմ մաքրվելու, որպեսզի հիշեմ ինձ, չմոռանամ ինձ, նոր ուժ ստանամ, խելոքանամ, ուժս չկորցնեմ։ Գիտեք, Լենինականում մեր որ դպրոցական էինք, մեզ տանում էին թատրոն, նաև Տիկնիկային, իմիջայլոց ես չգիտեմ, տեղյակ են շատերը թե չէ, Լենինականի Տիկնիկային թատրոնի առաջատար դերասանուհիներից մեկը, որը կարծեմ այն ժամանակ, որ մենք ընդեղ էինք, դերաս հետո կարծեմ դարձավ տնորեն, Շառլ Ազնավուրի հորակույտն էր, Արուս Ազնավուրյանը, Արուս Ազնավուրյանը, որի ամուսինը Կաղզվանցի Փաշայան Արդոն էր, Լեննագանի թատրոնի հզորագույն դերասաններից մեկը, որը խաղացել է Հեղնար Աղբյուրի մեջ։ Մեզ տանում էին թատրոն, պարբերաբար, նաև այն ժամանակ Ասքանազ Մռավյանի անվան թատրոն էր, այգու մեջ էր, հետո այրվեց շենքը, հիմա չգիտեմ ինչ է, ինչոց է, հիմա ուրիշ անուն ունի, Վարդան Աջեմյան է կարծեմ։ Եվ գիտեք, մենք որ թատրոնից հետո գալիս էինք հաջորդ օրը, դասարանում քննարկումներ էին անցկացնում, ուսուցիչը, հիմնականում հայերենի ուսուցիչը, քննարկումներ էր անցկացնում, ով ինչ է հասկացել, ով, և պատկերացրեք, Տիկնիկային թատրոնը հլը տնենք մի կողմ, թվում է թե ինչ է, տիկնիկներ են, երեխաների համար են, այդ հետո մենք հասկացանք, որ աշխարհում գոյություն ունի Տիկնիկային թատրոնը և Հայաստանում էլ գոյություն են ունեցել միջնադարում Ստվերների թատրոն և էլի հզոր թատերական թատրոնի ժանրեր, տեսակներ և ժանրեր, ուրեմն վերլուծում էինք և մեզ ազատ թողնում էին, օրինակ հիշում եմ մի անգամ, այդ ժամանակ արդեն բարձր էինք, 7-րդ դասարանում էի ես կարծեմ, թե 8-ում, որտեղ դրանից հետո էլ չեմ սովորել Լեննականում, եկել ենք տեղափոխվեցինք Երևան բնակության։ Լեննականի թատրոնում մենք նայեցինք Բերտոլտ Բրեխտի Կուրաժ Մայրիկը և նրա երեխաները ներկայացումը։
հառահեղ թատերական ներկայացում, կլանված, իհարկե կողքից մեզ ասել էին, որ պիտի շատ լուրջ նայեք։ Հիմա եթե դուք ասեք, ես այդ ժամանակ կամ մեր դասարանցիները Բերտոլտ Բրեխտը գիտեին ով էր, կամ Կուրաժ Մայրիկ և նրա երեխաները պիեսը իր բեմադրությամբ, բեմականացմամբ հասկացանք, ինչ որ չափով, այդ հետո պիտի կրթվեինք մեզանից յուրաքանչյուրի իր ձևով, ես էլ իմ ձևով։ Եվ հասկանայինք, որ ինչ որ տվել են, որպես իմացություն, կյանքի ճանաչողություն, արվեստ, արժեք, չափանիշ, ամբողջ կյանքում տանում ես։ Ահա թե ինչու ես այն մտքին եմ, այն համոզմանն եմ, որ մենք ապրում ենք մանկության մեջ, չնայած մաթեմատիկական տարիներով սահում ենք, դառնում ենք բավականին մեծ, բայց գալիս ենք և մնում ենք մանկության տաճած աշխարհում։ Առաջին թատերական ներկայացումը Ալեքսանդրապոլում տեղի է ունեցել 1865 թվականի մայիսի 23-ին, թատերասերների ուժերով։ Սովետական իշխանության հաստատումից հետո թատերական գործը դրվել է կայուն հիմքերի վրա։ 1922-ից 1928 թվականներին գործել է Ալեքպոլի Քաղլուսվարի դրամատիկական թատրոնը, 1923-ից 1926 թվականներին Լենինականի օպերա-օպերետային թատրոնը, 1931-ից 1936 թվականներին Պատանի հանդիսատեսի թատրոնը, 1928 թվականին Մրավյանի անվան դրամատիկական, 1935 թվականին տիկնիկային թատրոնները։ Այսօրվա համար այս կանը, հետևեք մեր հաղորդումներին մինչ նոր հանդիպում, հաջողություն։ Հիմա մեզ թվում է, թե մենք որ հայլու մոտ լվացում սափրվում ենք, ապրում ենք, ուտում ենք, խմում ենք, երեխա, կնիկ, թոռ, չգիտեմ, ավտոմեքենա, բնակարան, հաջողություններ տնտեսական, ըստ եղավ որ եղավ։ Իմ խորին համոզմամբ ոչ։ Բա դու ուր ես, դու մարդ, անձ, անհատ, դու քո մեջ քեզ գդար, թե դու գդար միայն դրսի հանգամանքների մեջ։ Արդյոք այդ դրսի հանգամանքներն են էականը, արդյոք այդ ճանապարհով դու պիտի քեզ հանդիպես։ Մի խոսքով, ամեն բացվող օրվա Աստծո պարգև ասա։ Փաստորեն, սա այն է, ինչ որ Աստվածաշնչում ասվում է, սա էլ կանցնի, այսօրն էլ կանցնի, օրը ծուխ կդառնա, տարին կմնա։ Իսկ մենք մեզանից յուրաքանչյուրը իր ձևով, շատ կարևոր է սա, իր ձևով, իր ղայդով, իր չափանիշներով, իր հոգեկան մագարտակով, մագարտակ կշարունակի ապրել, աստվածաստավոր ապրենք, շնորհքով, մարտավայել և հարգելով մեկս մյուսիս ձեռքբերումները։ Ամեն բացվող օրվա Աստծո պարգևած։